Իր համար մի հարմար երկիր կա՝ Հյուսիսային Կորեան։ Հյուսիսային Կորեայում աշխատելու առաջարկ երկիր մեդիա հեռուստաընկերության տնօրենն անում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահին։ Բագրատ Եսայանն այսպես հակադարձում է հանրայինի եթերում Հակոբյանի վերջին հարցազրույցին։ Պնդում է, որ Տիգրան Հակոբյանի ղեկավարած հանձնաժողովը փորձում է միջամտել հեռուստաընկերությունների եթերային քաղաքականությանը, բովանդակությունը որոշել։ Եթե կուսակցությունները, քաղաքական ուժերը ուզում են իրենց գործնեության կարողջական ապահովումը լինի, ապա կա համացանցը, կան կայքերը, կա կաբելային հեռուստատեսությունը, որտեղ կարգավորումները շատ ավելի թույլ են։ Հանրային մուլտիպլեքսը հատկապես ինքը զերծ պետք է լինի կուսակցական և քարոշչական այդպիսի ծանրաբեռնվածությունից։ Երկիր մեդիայի տնօրենը համոզված է, որ իրեն փորձում են ամեն գնով մեկուսացնել իր ղեկավարած հեռուստաընկերության քաղաքականության համար։ Երկիր մեդիան անդրադառնում է բավականին ակտիվ այսօրվա քաղաքական իրադարձություններին, լուսաբանման մեջ շատ ակտիվ է, շատ հաճախ մենք բողոքի ակցիաները, քաղաքական ելույթները ուղիղ տալիս ենք։ Բագրատ Եսանի ներգրավմամբ քրեական գործի նախաքննությունը նախորդին է ավարտվել, ակնկալում է, որ շուտով դատաքննության փուլը կմեկնարկի։ Չնայած գործն արդեն մոտ 2 տարի է հարուցված է, բայց միայն 2 շաբաթ առաջ էր նախաքննական մարմինը միջնորդել կալանավորել Եսայանին։ Դատարանը կալանքի հիմքեր չէր գտել, այս գործով արագ զարգացումների պատճառներին հեռուստաընկերության տնօրենն իր մեկնաբանությունն ունի։ Նրանք կալանավորում են մարդկանց, ցանկալի է իհարկե 2 ամսով, Գերասիմ Վարդանյանի դեպքում 1 ամսով, եւ անմիջապես հայտարարում են նախաքննության ավարտի մասին, գործը ստորագրում են, ուղարկում են դատախազություն, հաստատման ուղարկում են դատարան, այսինքն իրենց վրից գցեցին։ Քաղաքական պատվերով ոչ միայն դատական մարմիններն են փորձում ճնշել երկիր մեդիայի աշխատանքն, այլև հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը, պնդում է Եսայանն ու հիշեցնում, որ հեռուստաընկերության դեմ վարույթ է արուցվել հեռարձակվող հեռուստասերիալի համար։ Բողական կները կրիմինալ աշխարհի բարքերը միայնպես են ներկայացվում, հա, որպես ոնց որ նրանք են ղեկավարում Հայաստանը։ Դե, բայց տեսեք, պարոն Հակոբյան, հայը այդ տեսակի մարդ է։ Գոր Վարդանյանի ֆիլմի այդ լեքսիկոնը համեմատած Գագիկ Ջահանգիրյանի օգտագործած լեքսիկոնի հետ, ուրեմն ոսկեղենիկ հայերեն կարելի է բնութագրել։ Երբ որ տեսնում եմ մի սերիալ, որը անդրադառնում է այսօրվա պատերազմի հարցին, դավաճանության հարցին, հանկարծ այդ մարմինը որոշում է, որ հենց այդ սերիալի հարցով պետք է վարույթ սկսի հեռուստաընկերության դեմ։ Երկիր մեդիայի դեմ հարուցված վարչական վարույթի քննությունը հուլիսի 4-ին է։ Տիգրան Հակոբյանը նիստին հրավիրում է բոլոր նրանց, ովքեր կասկածներ ունեն, թե կարող է ոտնահարվել խոսքի ազատության սկզբունքը։ Բագրատ Եսայանն էլ հավաստիացնում է, ի վնաս հեռուստաընկերության կայացված ցանկացած որոշման դեմ պայքարելու է բոլոր ատյաններում, մինչև եվրոպական դատարան։ Անայթովանցյան, Տարոն Ղանդիլյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն այսօր։